Ամենա թանկ եւ ամենահրաշալի տեղը դա մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ լինելն է, առավոտի առունը։ Եվ ինքը այդ հնարավորությունը տվել է մեզ բոլորիս, որպեսզի մենք առաջանանք եւ մտնենք այնտեղ, որտեղ որ մեր ուրախությունն ու հաստատությունն է, առավոտի Տիրոջ առունը։ Սիրելիս ժողովուրդ, ես կաշխատեմ, որ տեղավորվեմ խոսքի մեջ ժամանակը եւ խոսքի հիմնական վերնագիրը, պատգամի վերնագիրը այսպես է. Մի արգելեք քո գալի գործությունը, մի արգելք եղիր քո գալի գործությունը, այսպես։ Սիրելի Աստծո ժողովուրդ, որովհետև մեր առջև գործություն կա, այս կյանքի մեջ երանելի այն մարդը, որ առաջանում է և հաստում է ու վայելում է այդ գործությունները։ Այսօր օրինաց գրքի մեջ 30, երկրորդ օրինաց 30 գլուխ 19 համարը. Այսօր երկինքն ու երկիրը վկայ կբռնեմ քեզի, որ կյանքն ու մահը, օրհնությունն ու անեծքը ձեր առջև դրին։ Ուրեմն կյանքը ընտրեցեք, որպեսզի ապրիք դուք և քո սերունդը։ Աստվածը սա այս պատգամը տալիս, այս խոսքը Աստվածը ուղղում մեզ բոլորիս, այն ժամանակ նույնպես իր ժողովրդին։ Այսօր ես ասում եմ, քո առջև դրեցի օրհնությունը և կյանքը, չէ՞, օրհնությունը և կյանքը, մահը և անեծքը, այսինքն օրհնությունն ու անեծքը այսօր Աստված դրել է, թե մարդը ինչի կձգտի և ինչի կարժանանա։ Եթե մարդը կասի, որ այսինչը ինձի զրկեց իմ օրհնությունից, օրհնությունից մարդուն զրկում է ինքը մարդը։ Եթե մարդը ճիշտ Աստծո խոսքի մեջ է և քայլում է, նրան ոչ մեկ չի կարա զրկի օրհնությունից։ Անգամ եթե նեղության ու դժվարության մեջ է քայլում, այդ ճանապարհի մեջ իր մեծ օրհնություն է սպասվում։ Շատ անգամ մենք մեղադրում ենք մարդկանց, որ դու զրկեցիր ինձ իմ օրհնությունից, ոչ սիրելիս, ես ինքս եմ զրկում ինձի իմ գալիք օրհնությունից, որտեղ իմ գալիք օրհնությունը կապնված է իմ ճիշտ վարվելակերպի հետ։ Եթե ես ճիշտ Աստծո խոսքով չեմ քայլում ու Աստծո խոսքով չեմ ապրում և իմ վարքը Աստծո խոսքից շարժված չի, ես օրհնությունը չեմ կարող վայելել։ Իսկ եթե օրհնություն չի գալի մարդի կյանքի մեջ, հակառակ դեպքում ի՞նչ է գալի մարդի վրա։ Անեծք։ Գիտեք, տարբեր համարներ կա գրած, գրված է, անիցյալը նաև մարդը, որ մարդուն կապավինի և մարդը իրեն բազուկ կենը, չէ, որով իրա սիրտը կխոտորվի։ Շատ պարագաների մեջ կա մարդը հոգևոր դաշտում մարդուն է վստահում և իր ապավինությունը մարդու վրա է, դու մի սպասի օրհնությունը, որպեսզի դու կարանաս այդ դրանով օրհնության հետ մեկանաս, ոչ, Աստուծո ասում է, անեծք է գալու։ Ով բերեց քո վրա անեծք։ Դու ինքդ։ Ինչի՞, որտեղ Տիրոջ խոսքը ասում է, օրհնյալ լինի այն մարդը, որ Աստծուն կապավինի։ Եթե ուզում ես, որպեսզի ես օրհնությունը վայելեմ, ես պիտի իմ վստահությունը ցանկացած իրավիճակի մեջ, ցանկացած տարբերակներում իմ վստահությունը պիտի Աստծո վրա լինի։ Նորուխտի մեջ անգամ Պողոս առաքյալն ասում է, եթե մեկը գա ուրիշ ավետարան, բերի ինչ է լինի։ Ժողովուրդ ջան, մենք ենք զրկում մեզ օրհնությունից։ Մենք կանչված ենք այդ օրհնությանը։ Տեսեք, ինչ է գրված Եփեսացի տղթի մեջ, առաջին գլուխ 3-րդ համարը։ Օրհնյալ է Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսին Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով երկնանուն մեջ Քրիստոսով։
Օրհնեց մեզ Քրիստոսով, այ օրհնությունները բոլոր հոգևոր օրհնությունները գտնվում է Քրիստոսում։ Եվ մենք կարողանում ենք հանդիպել այ օրհնությունները Քրիստոսի մեջ, երբ որ մենք ճիշտ ձևով կփափագենք ու կը, ուրեմն, կը քայլենք Աստծո խոսքի մեջ ու կմեկանանք նրա հետ ու կունենանք այ օրհնությունը։ Քրիստոսում է այդ օրհնությունը, որտեղ ամբողջ աստվածային լեզվություն Քրիստոսի մեջ է բնակվում։ Մենք պետք է հասկանանք, որ սիրելի Աստծո ժողովուրդ, որ Պետրոս առաքյալը հետևյալ համարն է ասում, առաջի Պետրոս 3-րդ գլուխ 8 համարից կարդամ. Վերջապես ամենքան մենք մտքի վրա եղեք, կարեկից եղ պայրասեր, ողորմած ու քաղցրաբարոյ։ Չնա, որ չարության փոխարեն չարություն հատուցանեք, կամ նախատինքի փոխարեն նախատինք, այլ ընդհակառակը, նայեք ինչ ասում, այլ ընդհակառակը, օրհնեցեք, գիտնալով, որ այս բանի համար կանչված եք, որպեսզի օրհնություն ժառանգեք։ Չարության փոխարեն չարություն մի հատուցանի, ասում է։ Սա կախված է ինձանից, իմ վարքից է կախված, ես կարող եմ արգել հանդիսանամ, սիրելի Աստծո ժողովուրդ։ Եթե մեկը ինձ չարություն է անում, նույն ձևով ես եմ զինվում իրան պատասխանելու, հապա ես չեմ հասնեմ օրհնությանը, իսկ Աստծո խոսքը ասում է, դու ընդհակառակը արա, ասում է, հակառակը որն է, օրհնիր նրան, ասում է, դու դրա համար ես կանչված, մենք կանչված ենք սրա համար։ Մատթեոս ավետարանի մեջ հետևյալ համարներն է ասում սիրելի Աստծո ժողովուրդ։ Մատթեոս 5-րդ գլուխ 43 համարից ի՞նչ է գրված։ Լսել եք, որ ասվեցավ, «Ընկերեցիրես ու թշնամի տատես, բայց ես ձեզ կսեմ, սիրեցեք ձեր թշնամիները, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարի քրեք անոնց, որ ձեզ կատեն, և աղոտ քրեք անոնց համար, որ ձեզի կչարչարեն ու կհալածեն»։ Ինչ արեք, այն ինչ որ քեզ անում են բացասական կողմը, դու պիտի դրականով պատասխանաս։ Եվ շարունակությունը գրված է, որպեսզի ձեր երկնավոր որ որդիները լինեք։ Ձեզ անիծողների մի կանիցի, ասում է, դուք օրհնեցեք իրան։ Ով որ ձեզ ատում է, դուք նրա համար աղոտ քարեք։ Մի ատի փոխարենը։ Եթե ես նույն չափով եմ տեսնում, ինչ որ ինքը ինձի արեց, ես չեմ կարանալու արժանանամ այն օրհնությանը, որ իմ առջև դրված է, բայց եթե ես նայեմ եմ տիրոջ խոսքի չափանիշին, և տիրոջ խոսքի ինչ ասում ինձի, որ այսպես արա, որպեսի դու առնես այն ամեն ինչ, որ քեզ համար պատրաստել է։ Եվ Պետրոս առաքյալը շարունակում է, ասում է, եթե ուզում եմ մեկը կյանքը սիրել և բարիոներ տեսնել, ասում է, ինչ անի, թող դադարեցնի, եկեք կարդանի, որ ավելի պարզ լինի։ Շարունակությունը, «Վասնզի ամոր ուզեք կյանքը սիրել և բարի օրեր տեսնել, իր լեզուն թող դադարեցնե չարություն ու իր շրտունքները նենգություն խոսել է, թող չարությունը ետ քաշվի ու բարիություն էր է, թող խաղաղություն պնդրե և անոր ետևեն գնա»։ Ինչ ասում տիրոջ խոսքը, մի խոսքով, ասում է, քո բերանը փակի, ոչ թե դիմացինի, քո դադարեցրա այնինչ որ, և մտածի, որ քո ներսից է, եթե չարությունը դուզգալի, ուրեմն դու պրոբլեմ ունես, և դու մի սպասի, որ դու կհաղորդակցվես այն օրհնություններին, որ մեր առջև այսօր դրված է, ուրեմն ես ինքս արգելք եմ հանդիսանում իմ առջևս դրված Քրիստոսում օրհնություններին, որովհետև եթե ես ճիշտ ձևով չեմ ապրում, և իմ դեր մարդկային վրեժխնդրությունները ունեմ դիմացինի հանդեր, իմ ցանկությունները ունեմ անելու նրանց, որը չարությունից է բխում, հապա պետք չի սպասել, որ ես կարողանամ օրհնությունը ուրեմն վայելեմ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, Աստծուն պետք է պատիվ տա, որպեսի օրհնություն գա մեր կյանքի մեջ,
Աստծո պատիվը նրանումն է, որ երբ որ ես Աստծո խոսքի մեջ եմ, երբ որ Աստծո խոսքը սիրելով իմ կյանքս է դառնում, ես փափագում եմ դրան, որպեսզի այդ խոսքը ապրի իմ ներսս եւ ամեն բանից վեր լինի, եւ ապրում եմ ու գնահատում եմ ու բարձր եմ դասում, ես իմ երնավոր, որը պատիվ եմ տալի, դրանով որ իր խոսքը բարձր եմ դասում, բայց եթե պատիվ չեմ տալի իմ երնավոր, որը հապա իմ վրա օրհնություն չի գա։ Հիմա ես կարդում եմ համար Մաղաքիա մարգարեության մեջ, եւ սա կապում եմ բոլորը մեր բարվելակերպի հետ, մեր ին բարվելակերպի հետ։ Նայեք ինչ ասում Տիրոջ խոսքը Մաղաքիա մարգարեության առաջի գլուխ 6 համարը։ Տղան իր հորը ծառան իր Տիրոջը պատիվ կենե, եթե ես հայր եմ, իմ պատիվս ո՞ր է, եթե տեր եմ, իմ վախս ո՞ր է։ Եթե ես հայր եմ, եթե մեր Աստված ասում է, ես քո հայրն եմ, դու ինձ հայր ես անվանում, ուրեմն պատիվ, ինչի՞ ինձ պատիվ չես տալիս։ Ուրեմն ասած խոսքը ինչի՞ քո կյանքի մեջ բարձր չի դասվում, ինչի՞ դու քո ուսածն ես անում, քո ապրած կյանքի մեջ ինչի՞ քո ուսածներն ես անում, քո ցանկությունները տանելով քո ներսը հանգստանում է, բայց հայրը չի փառավորվում։ Բայց երբ որ ես իմ երկնավոր հոր խոսքը բարձրացնում եմ, բայց ես իմ անձը ունայնացնում եմ խոսքի միջոցով, սուր փոքու առաջնորդությունով, եւ խոսքը բարձրանում է իմ կյանքի մեջ, հայրը փառավորվում է։ Եվ նայեք ինչ ասում Տիրոջ խոսքը երկրորդ գլխի մեջ Մաղաքիա, եթե մտիկ չնեք, եթե մտիկ չնեք, եթե չլսեք, եթե ձեր սրտերի մեջ չդնեք, ձեր սրտերի մեջ չդնեք, ին անվանս պատիվ տալ կսես զորքերին Տերը, այն ատեն ձեզի անեցք պիտի խրկեմ, ձեր օրհնությունը պիտի անիծեմ, այո, զանոնք արդեն անիծել են, քանզի դուք ձեր սրտի մեջ չեք դներ, որ ինձի պատիվ տալ, ես արդեն անիծել եմ։ Աստված մտահոգված չի մարդուն, ուղղակի ասում է ձեր օրհնությունը փոխվա անեցքի, որովհետև դուք չուզեցի ճիշտ ճանապարհի մեջ քայլել, դուք չուզեցի, դուք չնախընտրեցի, դուք չուզեցիք, որ ես բարձրանամ ձեր կյանքի մեջ, դա ձեր օրհնությունը անիծվավ, այսօր ես այդ դրել եմ ձեր առջևս ման, սիրելի Աստծո ժողովուրդ, մենք ենք, որ մեր վրա բերում ենք անեծք։ Հակոբոսը այսպես ասում, բոլորը վարպելակերպի հետ է կապված, նայեք ինչ ասում Տիրոջ խոսքը, բայց մարդու լեզուն չի կրնա նվաճվի, անիկա անզուս չար ու մահաբեր է թույնով լեցուն, անով կորտնենք Աստված ու հայրը, և անով կանիցենք մարդիկ, անով մարդիկ, որոնք Աստծո նմանությունով ստեղծված են, միևնույն բերնենք եթե օրհնություն ու անեծք, եղբայրներս պետք չէ, որ այսպես ընդլաց, միթե աղբյուրը միևնույն բերնեն անուշ ու լեղիկը բխեցնե, միթե կարելի է եղբայրներս, որ թզենին դիտապտուղ բերե կամ որդապտուղ կթուզ, նմանապես կարելի չէ, որ աղբյուրը աղի ու անուշ ջուր հոսի, հնարավոր բան չէ այսպես։ Հակոբոսը ասում է, մենք նույն բերնով կորտնենք Աստված, և նույն բերանով կանիցենք մարդիկ, որ Աստծո նմանությունով ստեղծված են։ Հիմա դուք կասեք, ես չեմ անիծում, հիմա տեսեք, մենք պաշտամունքի տերն ենք, մեր բերանից մեր օրհնությունը դուրս գալիս, փառավարությունը դուրս գալիս, աղոտ երկրպագություն, բայց որ ստեղից դուրս կգան, կենթանք տնելով, ինչ որ մի խնդիր կառաջանա, կսկսենք նախատել ու անարգել, դա անեծք է, մեր բարվելակերպով անիծում են, պարտադիր չի, որ դու բառացի խոսք ասես անեծքի, կարող է մարդը լուր մնա, բայց իրա ներսը անեծք լինի, մենք ասեք ո՞նց կարա դենց լինի, եկեք կարդանք Հոբի 31-ը, եկեք կարդանք Հոբի 31-ը, որպեսի Սուրբ Հոգին շինություն բերի, ուղղակի մի քիչ ուզում եմ կենտրոնացնեմ խոսքը, տեսեք ինչա, Հոբ 31
31, 28-ը, 29-ը, 30 համարներն եմ կարդում, հող 28 համարից, 31 գլուխը, որ այս տար պատշի արժանի անօրինություն մներ, քանզի, քանի որ վերը բնակով Աստված խաբած կլինա։ Եթե ես ուշադիր, մենակ ուշադիր լսեմ, եթե ես Ատովին թշվառության վրա ուրախացա, ինչ որ մեկը ինձ ատում է, եւ ինքը հանդիպել է թշվառության, ես ձեզ չեմ անում, ուրախանում եմ իմ ներսից։ Կամ անոր փորձանքի հանդիպելու ատենը խնդացի, նայեք 30 համարը, լեզուս թողեցի, որ մեղ գործե, անեցքով անոր մեղնիլը ուզեցի։ Ոչ մի բան չասեց, ուղղակի ուրախացավ, ինձ Ատողին, ինձ թշնամի, ինձ չսիրողին թշվառությունը լսեցի, որ ինչ որ թշվառությանը հանդիպած է, սիրտս խնդաց իմ ներսումս, ուրախացավ։ Տիրոջ խոսքը ասում է հետևյալը. Լեզուս ակովեցի, որ մեղ գործե, անեցքով անոր մեղնիլ ուզեցի։ Ինչ կատարվում։ Տեսնում եք ինչ ա կատարվում։ Հակոբոս ասում է, այսպես պետք չլինի, միևնույն բեղնից էլի օրհնություն, միևնույն բեղնից էլի անեցք։ Փոխադարձ ասում է, դուք հակառակ արեք, որտեղ դուք կանչված եք դրա համար, օրհնեցեք, որպեսզի օրհնություն ժառանգի։ Սիրեցեք, որպեսզի օրհնություն ժառանգի։ Ներեցեք, որպեսզի օրհնություն ժառանգի։ Մարդը ինքը պետք է հասնի իր առջև դրված օրհնությանը։ Յուրաքանչյուրիս առջև կա դրված օրհնություն, եւ Աստված ասեց, այսօր ես կդնեմ օրհնությունը եւ անեցքը քո առջևը։ Բայց զգտումը, բայց խորհուրդ է տվեց, ասեց, կյանքը ընտրի, որ օրհնությունը վայելես։ Բայց տեսեք ինչ ա կատարվում, ըստեղ իմ ընտրությունն է, իմ ջանքն է, իմ քայլն է, ես պիտի զգտեմ, ժողովուրդ ջան։ Ես նորից եմ ասում, եթե ես ճիշտ չեմ քայլում, ես ինքս ինձ վրա անեց կբերեմ, եւ շատ համարներ կան, ուղղակի տեսեք, իրականում երբ որ մենք նայում ենք այս վիճակների մեջ, Աստված թող օգնական լինի մեզի, ժողովուրդ ջան, որ Կայենը ինքը բերեց իր վրա անեց։ Կայենը ինքը բերեց իր վրա անեց։ Աստված ասեց, Կայեն, քո եղբորդ Աբելը ինձ բողոքում է։ Ուր է քո եղբայրը, միթե ես իմ եղբոր պահակն եմ, ասեց, բողոքում է, եւ դու երկրի մեջ աստատակ անիցյալ լինես, եւ աստատական հապարակը անիցյալ լինես։ Ինչ էր արել իր եղբորը սպանել էր։ Ամեն ատելությունը տանում է մարդասպանության։ Մի գուցե մարդ իր սրտի մեջ ատում է, եւ ատելությունը արդեն տարել է մարդասպանության, եւ դու այնպես ցավացրել ես քո դիմացին, որ նա աստուն է բողոքում, կանչում է։ Եվ ինչ պատասխան է գալու Աստծուն։ Քո վարվելակերպովը դու ցավացրել ես, քո վարվելակերպովը դու սպանել ես դիմացին։ Կայեն, ուր է քո եղբայրը, քեզնից եմ պահանջելու, դու ես սպանել քո ներսումը։ Անիցյալը լաս Կայեն։ Եվ հիշենք, ես չեմ կարդում համարները, հիշենք Նոյի որդիներին։ Նոյը գինին խմեց, հարբավ եւ մերկացավ, եւ քամը գնաց տեսավ, եկավ եղբայրներին պատմեց, թե ինչ վիճակի մեջ է իր հայրը։ Եվ բանը իր երկու եղբայրները, չէ՞, հետեն գալով հանդերձները բերեցին եւ իր հոր վրա ծածկեցին, ծածկեցին մեկությունը։ Եվ երբ որ սթափավ Նոյը, ինչ եղավ, քամի վրա ինչ եկավ, անեց, եւ երկու եղբայրները օրհնվան։ Եթե ես այսօր դիմացինին եւ անգամ իմ ծնողի մերկությունը բացում եմ եւ խայտառակ եմ անում,
իմ վրա օրհնություն չի գա, իմ վրա անձ գա։ Եթե իմ եղբորս եւ քրոջս մերկությունը բացում եմ խայտառակ անելու որպեսի ծաղր անեն իր վրա, Աստծուց անձ գա գալու իմ վրա։ Այս համարները մտքերը ես պարզ եմ ասում, Սուրբ Հոգին ավացել որ փոխանցել։ Եվ ամենքի վրա կարելի է կենտրոնանալ, չէ՞, ուղղակի պիտի վերջացնեմ, որ եղբայրը շարունակի, եւ մի տեղ է հիշացնեմ, դուք աղոտ քարեք եւ կարդացեք այս համարները, հեղի որդիները գրված է, իրանք իրանց վրա անենց բերեցի, ինչի, որտեղ Աստուն չճանչեցան եւ չարության մեջ քայլեցին, Եվ այդ չարության մեջ նրանք քայլելով իրանք իրանց վրա անեծ բերեցին։ Հեղին չբերեց իրանց վրա անեծ։ Սամվելը չբերեց իրանց վրա անեծ։ Իրանք բերեցին իրանց վրա անեծ։ Մի մատնացու ծառա դիմացին ինչ վիճակի մեջ ես։ Դու եւ ես եմ ղեկավար, որ իմ կյանքը չի օրնում։ Ով լավ քարոշ չէր ես չորտնվա։ Սուրբ Հոգին քո մեջ է։ Ինչի՞ չես վայելում Սուրբ Հոգին։ Տաճարը իմ մեջ։ Մի մատնացու ծառա, մի մեղադրի։ Տեսնում եք այս բոլորը, որ երբ որ մենք այս վիճակների մեջ նայում ենք, տեսնում ենք, հասկանալ, որ մենք ենք սխալը, ոչ թե դիմացինը։ Իմ վարվելակերպ ինչպես է։ Այս համարն է կարդամ ու վերջացնեմ ժողովուրդ։ 190 Սաղմոսի մեջ Դավիթ այսպես ասել. Իմ սիրո այս փոխարեն հակառակություններ ինձ։ Բայց ես աղոտ կների։ Տեսեք ինչպես է մոտիկանում։ Ես սիրեցի իրանք ինձի հակառակվան իմ սիրույս մեջ։ Բայց ես իրանց համար աղոտ կարեցի։ Նաև իմ բարիքիս տեղը չարի խառուցանեցին ու իմ սիրոյս տեղը ատելություն, բայց Դավիթը աղոտ ուներ։ Հիմա ես մարդը օրհնություն առավ թե չառավ։ Հիմա ես եթե ուզում եմ օրհնություն առնեմ, եթե ես մեկին սիրում եմ, ինքը ինձի չի սիրում, ես իրա համար պիտի աղոթեմ, որ օրհնության հասնեմ։ Աստված դրել է իմ առջևը։ Եթե ես չանեմ այս ճանապարհը, ես չեմ հասնի այդ օրհնությանը, ես չեմ ունենա, հակառակ դեպքում մարդը չեզով գոտի չի մնում, կամ լույսը, կամ խավարը, կամ օրհնություն կա, կամ անեծ կա, վեր։ Ես օրինակ բերեցի եմ մարդկանց, որոնք անգամ ծառայության մեջ էին, եւ ծառայության մեջ իրանք իրանց վրա ոչ թե օրհնություն բերեցին, այլ անեծ բերեցին։ Եվ այդպեսի շատ իրական համարներ կան, ասում եմ, մեկը մեր Տեր Հիսուս Քրիստոսին չի սիրի։ Անիցյալը լա, նզովյալը լա։ Եմ եք ասես, դու ոնց է, ինչ ինչ Հիսուսի բոլորսը սիրում եք, ստեղ ոչ մեկ չի ասի չեմ սիրում։ Բայց Հիսուս ասեց, եթե մեկը իմ խոսքս կլսե ու կպահե, անիկա ես ինձ սիրողը։ Եթե մեկը չի սիրում, անիցյալը լա։ Ուրեմն զգուշ լինենք, ուրեմն կենտրոնանանք եւ մեր անձերը քննենք ու հասկանանք այս ամենի մեջ։ Եվ մատնացույց չանենք, մեղադրանքը չտանք դիմացինին, ոչ մի բան չասենք, սպասենք Տիրոջը հատուցմանը, ճիշտ վարվելակերպ ունեցար, օրհնություն կա մեզ, չունեցար, չես անում։ Մենք մարդ պետք որ չունենք, մենք Տիրոջ ենք ունենք, ամեն, աղոթում։